Աշոտը 44-օրյա պատերազմի մասնակիցներից է կռվի ընթացքում ողնաշարի և ոտքի բեկորային վնասվածք է ստացել։ Պատերազմից շատ բան չի հիշում, հիշողության մեջ միայն վիրավորման հետքերն են։ 4 վիրահատությունից հետո 2021 թվականին ձեռնափայտով հայտնվել է զինվորի տանը, լիարժեք ապաքինվելու և վերականգնվելու հույսով։ Քանի որ ոտքերս թուլացել էր հենց ողնաշարի սնագրային համակարգի հետ կապված, ահագին խնդիրներ ու պրոբլեմներ էին առաջացել զգայական դաշտի հետ կապված, իսկ ստեղ այդ ամեն ինչը մաքսիմալ ձևով ահագին վերականգնվեց։ Վերականգնման համար անհրաժեշտ բոլոր միջամտություններից Աշոտը հասցրել է օգտվել և դեռ շարունակում է բուժումը։ Մասնագետների երկար ամիսների ջանքերի շնորհիվ տղան արդեն քայլում է առանց ձեռնափայտի։ Հանգույցների մեջ ահագին բեկորներ կան մնացած, որոնք անընդհատ շարժվում են ու բուժման պրոցեսը, այսինքն պետք է գալու այսպես թե այնպես ինչ-որ ժամանակը մեկ։ Աշոտն ու մյուս տղաները իրենց վերականգնողական ֆիզիոթերապևտիկ բուժումը այսօրվանից կշարունակեն հիմնանորոգված և առանձնացված նոր բաժանմունքում։ 44-օրյա պատերազմից հետո զինվորի տանը բուժվող տղաների քանակի ավելացման պայմանավորված տարածքն ընդլայնելու անհրաժեշտություններ առաջացել։ Համալսարանական հիվանդանոցի մուտքային մասնաշենքի ձախակողմյան հատվածը նախկինում ահա այսպիսի տեսք ուներ։ Բարերար Միքայել Վարդանյանի ֆինանսական աջակցությամբ շենքի առաջին հարկն ամբողջությամբ հիմնանորոգվեց և ֆիզիոթերապիայի առանձնացված բաժանմունք բացվեց։ Սա շատ կարևոր էր մեզ համար և այս ծրագրի շնորհիվ ավելի շատ տղաների ենք կարողանալու բուժել և ավելի շատ խնդիրներով տղաներ մեզ կարող են դիմել, հատկապես կզարգացնենք նաև այրվածքների հետ կապված խնդիրների վերականգնողական բուժումը։ Բժշկական խորհրդատվությունից մինչև հոգեբանական աջակցություն, ինչ պայմաններում են զինհաշմանդամներն այսուհետև ֆիզիոթերապևտիկ բուժում ստանալու։ Բարերարն այցելել է զինվորի տուն հիմնանորոգված նորաբաց բաժանմունքի պայմաններին ծանոթանալու և հայրենիքի պաշտպանների բուժման ընթացքին հետևելու համար։ Այս բաժանմունքը բացվեց մեր Վաղեմի բարեկամ զինվորի տան Վարդանյան ընտանիքի միջոցներով և իրենց աջակցությամբ, և այդ աշխատանքները, որոնք կրում են գտասրտության, մարդասիրական և հարենասիրական միտում, կարծում եմ, որ պետք է շարունակվեն և օրինակ ծառայեն մնացած մեր բոլոր գործընկերներին, որոնք այսօր հնարավորություն ունեն օգնության ձեռք մեկնելու։ 44-օրյա պատերազմից հետո 11,000 վիրավոր տղաներից մոտ 7,000-ը բուժանձնակազմի արհեստավարժ աշխատանքի և սրտացավ ու հոգատար վերաբերմունքի շնորհիվ արդեն հասցրել է վերականգնողական տարբեր տեսակի բուժում ստանալ զինվորի տանը։ Նրանց մի մասը դեռ շարունակում է բուժումը, մյուսներն ըստ անհրաժեշտության կրկնում են կուրսը։ Բաժանմունքի բացումը բուժման ընթացքի, որակի, տևողության և արդյունքի վրա կունենա դրական զգալի ազդեցություն։ Նոր բաժանմունքի հիմնանորոգման և տղաների ֆիզիոթերապևտիկ բուժումը լիարժեք կազմակերպելու համար Բարերար Միքայել Վարդանյանը տրամադրել է 120 միլիոն դրամ։